Ու տենց, աղջիկներ ջան, հենց իջանք, առաջինը մեր Բղդոյին տեսանք։ Դու մի ասես, Բղդոյին սաղ լոսը ճանաչում ա։ Այս էս տղա ա։ Հա, ես օրինակ չեմ ճանաչում։ Հա, ոնց որ պետք էլ չէր որ ճանաչեի։ Մի բան խոսա։ Մի մրահոն աղջիկ տեսա դաունթաունի կամրջին։ Աղջիկներ ջան, մեզ կներեք, ես եկում եմ։ We are coming. Բղդո, ինձ ասում ես խոսա, ես կշարունակեմ, չես շարունակում։ Ոտանավորներ ես հորինում, ախպեր։ Ա, Դավո ջան, իմ մոտ որ սենց մոմենտ մի ալում, մասկիչի կարոպքի պես խառնվում եմ իրար, ես էլ չեմ ջոգում, թե ինչ եմ ասում։ Տեսնես ինչ են խոսում։ Պարզ չի, մեզ են կիսում։ Կռիվ են անում, թե որ մեկն է ինձ տուն տանելու։ Բայց ինչի հենց քեզ։ Չէիր տեսնում ոնց էին նայում ինձ։ Ինձ էլ էին նայում։ Արի հենց սկզբից պարզաբանենք։ Սև մազերովին ես եմ շանս տալու։ Երկուսն էլ սև մազերով են, Նոնա։ Ես էլ եմ էդ ասում։